Այդ փոքրիկները սահմանամերձ համայնքներից են, անապահով ընտանիքներից ու ոչ միայն։ Երևան են եկել սիրելի մուլտերոսներին տեսնելու համար։ Մայր թատրոնում նրանցից շատերն առաջին անգամ են, ու այստեղ նրանց սպասում են Սառցե սրտի հերոսները։ Ներկայացումը տեսնելու հրավերը տոնական է, գաղափարը առաջին տիկնոջը։ Պիտի ասեմ, որ այս ներկայացումը, Սառցե սիրտը ներկայացումը, առանց վախենալու պիտի ասեմ, որ ամենաշքեղ մանկական ներկայացումն է վերջին մեկ տարվա ընթացքում Հայաստանում իրականացված։ Եվ իհարկե շատ ափսոս կլիներ, որ այս խավը, այս երեխաները զրկվեին այս հեքիաթը դիտելու հնարավորությունից։ Նոր տարին դեռ չեկած, այս երեխաների ամենագունեղ հեքիաթներն իրականանում են։ Երեխաների հետ նրանց շարքերում է առաջին տիկինը։ Աննա Հակոբյանը ներկայացմանը եկել է դստեր փոքրիկ արփիի հետ։ Սառցե սիրտը ներկայացումը դիտելու հրավերը ուղարկվել 800 երեխայի։ Դահլիճում փոքրիկ հանդիսատեսի մի մասը սահմանամերձ համայնքներից են, ոմանք Արցախի ազատամարտի, ապրիլյան քարորիայի անհետ կորածների երեխաներն են, հաշմանդամություն, քաղցկեղ ու դիաբետ ունեցող փոքրիկներ։ Տոնական անակնկալների շարքն այս ներկայացմամբ չի սահմանափակվում։ Սառցե սիրտը դիտելուց հետո երեխաներն այցելել են մանկական ժամանցի կենտրոններ։ Աիդա Կարապետյան, Կարեն Սարգսյան, Էպիկենտրոն։